ունեն ու դրականը դիսկավորված է տանի համար լավ դերը ճիշտ ասած այդ սпасելի կեչուն ինք է մեր կառավարությունից որով հետո մեկը որ ասացնել ոչ մի բան որ բանն են ասելու արը ես չգիտե մենակ աստված գիտե բալա ջան ես ոչինչ չեմ կարող ասել թե քնենք ելենք առավոտ ինչ կփոխվի մենակ աստված գիտե ոչ մի բան նորություն չկա նույնը կմնա հավատք չկա արդեն որ դեմին կան են ան հավատալի բաները որ էլ մենք էլ չենք հավատա ոչ մեկին գուցեն կոր լավն եղնի բայց թե մի կարող է վածը կեղնի ավելի պետար կեղնի ինչ որ հմի մենք էլ գուցեն կոր լավ եղնի թող փոփոխությունը մեզ համար տարբերություն չկա թող փոփոխեն բայց ժողովրդի դրության մեջ մտնեն լավ եղնի երկիրի դրությունը լավացնեն, քները իջացնեն, ոչ թե քները ամեն օր օր-օրի վրա բանտրցնեն։ Ինչ կկրնամ սուտ խոսամ, հույս չունեմ։ Ինչ սդիցելով ինչ կյանի, հույս չկա։ Ոչ մի սпасելիք չունենք։ Ինչ։ Որովհետև չունենք, ես երկրում ի սпасելիք ու։ Ես լավատեսություն եմ պահանջում, ուրիշ բան չէ։ Ուրիշ բան չէ։ Չեմ սիրում որ էլի վադատես մարդիկ կան։ Ե փոփոխելով ինչ դուս կուկա մեկը մեկին կփոխեմ մյուսը կուկա տեղը կնստի աշխատատեղնի կանք աշխատինք ես 7% ռուսաստանները կաշխատինք ստեղ կային աշխատենք տները սպայենք մենք են գիտենք որ սախսդից բան է փոփոխություններում իր մարդը բերում է այն մարդուն քիչ բանենում գործը փոխում է այն մարդուն են բերում են տնում է են տնում են տնում իր մարդիկը տնում է որ իր թիգուն կխայի այդ Փարկասո, ապրում ենք։ Գուցենք խմենք, հանգիստ կքնենք, այլ մեզ ինչ է պետք։ Գուցե բանը մեղնի չդեմ, ճիշտը չգիտեմ ազուշան։ Լավ եղնի դեպի։ Գուզենք որ լավ եղնի, ոչ քաղաքը մնա նույնը, ժողովուրդը չէշտա, բոլորը կեշտանաշտ են։ Մնացողը մենակ լավ հարուստները, մեկի աղքատներն որի վիճակի չեն կնալու։ Այդպես համբերենք, դա կարող է։ Ոչ պետք է լավատես եղնի, չէ՞ լիսի։